Հուլիսի 5-ին ժամը 12-նից 15-ին Մարտունի բժշկական կենտրոնի աշտապօկնությունից հաղորդում է ստացվել ոստիկանության Մարտունու բաժին, որ կանչով մեկնել են Վաղաշեն Գյուղ, որտեղ մի տղամարդ հարցակվել է 90-ամյա կնոջ վրա։ Պոկել ականջողերը, ինչի հետևանքով պատռվել են ականջների բልթակները։ Շտաբդեպքի վայրը մեկնել ոստիկանության Մարտունու բաժնի օպերատիվ խումբը մարզային վարչության նաև քնչական բաժնի աշխատակիցներ ու փորձագետ։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ բարձվել է, որ ժամ Նույն գյուղի բնակիչ 44-ամյա մի տղամարդ գլխարկը գլխին քաշած եւ դանակը ձերքին մտել է կնոջ տուն։ Նրան քարշտովել դուրս ձերկերով հարվածներ է հասցրել, փորցել է խեղտել։ Պոկերը ոսկե ականջօղերն ու պարանոցի ոսկեա կախազարդը։ Այս ընթացքում տղամարդը խոհանոցային դանակով վնասել է կնոջ ձերքը եւ դիմել փախոստի։ Ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության եւ Մարտունու բաժնի ծառայողների համատեղ միջոցառման արդյունքում տղամարդը հայտնաբերվել է Վաղաշենի Գյուղամիչյան կվել բաժին։ Նրան աննական խուզարկությամբ տաբատի գրبانից հայտնաբերվել է հացագործության գործիկ դանակը, նաև բժշկական դիմակ։ Դեպքի վայրի զնության պայմանությամբ հայտնաբերվել են կախազարծնու մեկ ականջողը։ Ավազակության հատկանիշներով հարուցվել է քրիական գործ, տղամարդը ձերբակալվել է, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճիռով